կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Երկուսն էլ հնարավոր է, որ զուգակցված լինեն, բայց եթե մանրամասն դիտարկում են բոլոր առանձին դերը, իսկապես պարոն Շարմանզյանը շատ ճիշտ նշեց, որ հնարավոր չէ, որ այդ բոլոր դրվագներում կայացվեին ամենավատ հնարավոր որոշումները։ Հետևաբար այս համակցության մեջ կարելի է տեսնել, որ միտումնավոր կատարված քայլեր են։ Բայց եթե հետո էլ ավելացնենք, թե հետպատերազմական իրավիճակում ինչպիսի հռետորաբանությամբ է հանդես գալիս իշխանությունը, այն է Արցախը մոռացության մատնելը, կարելի է ասել, որ այո, նրանց թիվ 1 նպատակը նաև մարդկանց ուղեղներից, գիտակցությունից ջնջելն է Արցախը։ Ճիշտ այնպես, ինչպես անում են օրինակ Շուշիի դեպքում։ Հա, Շուշին մենք այո, հնարավորություն ունեինք հոկտեմբերի 19-ին պահել մեր վերահսկողության ներքո։ Թե հետո հնարավոր կլիներ ադրբեջանցիներին այնտեղ վերադարձնելը։ Դա կլիներ առհասարակ թե չէր լինի, բայց Շուշին կլիներ մեր վերահսկողության ներքո եւ դա հիմնական կետերից մեկն է։ Բայց տեսեք, պատերազմից հետո սկսվեց շրջանառվել այն թեզը, որ Շուշին դժգույն եւ դժբախտ քաղաք է։ Դե Շուշին, եթե այդքան լավն էր, ինչի այնտեղ ներդրումներ չէիք տանում։ Մոնումենտի մի քանի, հա, դղյակների նույնիսկ արժեքի այնտեղ ներդրումներ չեք անում։ Այս բոլորը մարդկանց գիտակցության վրա ազդելու լուրջ քաղաքականություն է, որ մոռացեք, Շուշի չկա։ Ամբիոնից գեթ մեկ անգամ Նիկոլ Փաշինյանը չի կարողացել հստակ հայտարարի, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Չնայած ես իրեն նման հարց տվել եմ եւ խնդրել եմ, որ շատ հստակ այդ արձանագրումն անի։ Մինչեւ այսօր չեն խոսում դեօկուպացիայի մասին, այսինքն այդ հարցերը չկան, հետեւաբար մեզ համար ակնհայտ է, որ այս իշխանությունները հստակ քաղաքականություն են տանում Արցախը մեզանում մոռացության մատնելու։ Եվ հետևաբար այս համակցության մեջ այո պետք է ասել, որ հիմնականում իհարկե միտումնավոր Արցախը եւ Հայաստանը պարտության մատնելու քաղաքականություն է տարվում, այդ թվում նաեւ մարդկանց գիտակցության մեջից Արցախը եւ Արցախին վերաբերող ամեն բան ջնջելը։ Ես կարծում եմ, որ պատերազմից հետո էլ դուք տեսնում եք, որ Սյունիքում ինչպիսի լարված իրավիճակ է ստեղծվել, գոնե մեկ դրվագով արդեն պետական շահին դավաճանության փաստը արդեն կարելի է արձանագրել, այն է, երբ դեկտեմբերի 18-ին, չնայած որևէ կերպ նախատեսված չէր նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, Կովսականից եւ Սանգիսարից հետ են քաշվել զորքերը եւ ինչպես երեքն հայտարարեց, իր միանձնյա որոշման արդյունքում։ Ինքը կարող էր արդյոք նման որոշում կայացնել։ Ես կարծում եմ իրավապահ համակարգը պետք է անհապաղ զբաղվի այդ հայտարարությամբ։ Եկեք արդարացումներ հիշենք Տիկին Գրիգորյան, ասում եք կանխել եմ ավելի մեծ պատերազմը, ձեզ ճշմարտանման են թվում այդ արդարացումը։ Ես եթե վերլուծեմ իր երեք էր այդ հարցը, երեք չէ առաջին օրը։ Տեսեք ինչ է ասում։ Ասում է դա արել եմ, որովհետև ունեի համոզմունք, որ Սյունիքին վտանգ է սպառնում։ Այսինքն անվտանգային հարցեր կազմակերպելիս, այսինքն սպառնալիքները չեզոքացնելիս, երկրի ղեկավարն առաջնորդում է, որտեղ ուներ տենց համոզմունք։ Այսինքն, հա, նույն հաջողությամբ կարող էր ասել, ինչ որ մեկը տենց ինձ մի բան ասել է, սուրճի թեյի քննարկման ընթացքում նման բան հնչել է։ Այսինքն ոչ թե հնչեցնում է կոնկրետ փաստեր, տվյալներ, ասում է պարզապես նման համոզմունք եմ ունեցել։ Եվ երկրորդը, որ շատ ավելի սյուռ է, ասում է ես հանձնել եմ այդ տարածքները, այսինքն հրաման եմ տվել, որ հետ քաշվեն, որպեսզի ուշադրություն, ստրատեգիական նշանակության ճանապարհները չկորցնենք։ Որքանով ինձ է հայտնի այս պահին Գորիս-Կապան ճանապարհը առնվազն մի հատվածը գտնվում է Ադրբեջանի տնօրինության ներքո, տիրապետում են նրանք։ Այսօր ես մեծ ցավով պետք է ասեմ, օրինակ, որ երբ Գորիսից ուսուցիչը գնում է, որպեսզի որոտանում դաս տա, ինքը ամեն օր ստիպված է ադրբեջանցիների կողքով անցնել, արգելապատնեշների, նրանք էլ մանրազնին ուսումնասիրում են, ով է անցնում մեքենայում եւ այլն։ Այս իրավիճակում ենք ապրում։ Գորիս, ներողություն եմ խնդրում, Կապան ճակատեն ճանապարհը, որը եւս ռազմավարական նշանակություն է հաշվի առնելով, որ դեպի Մեղրի տանող մեր այլընտրանքային ճանապարհն է եւ մի քանի գյուղեր կան այդ ճանապարհին վրա, եւս անցել է նաեւ ադրբեջանական վերահսկողության ներքո։ Հետևաբար այն պնդումը, որ ես սա արել եմ, որպեսզի չկորցնենք ռազմավարական նշանակության ճանապարհները, մեղմ ասած անհեթեթ է։ Հետևաբար որևէ կերպ սա ուղղակի անհնար է արդարացնել։ Շատ լավ։ Դուք խորհրդարանում հասկանալով Սյունիքի առանձնահատուկ նշանակության մասին շատ եք խոսում։ Ես պիտի հիշեցնեմ դերևս նախընտրական շրջանում Պաշտպանության հանձնաժողովի նախագահի մի միտք, երբ առաջարկում էր ընդհանուր արտակարգ կառավարում սահմանել Սյունիքում, վերացնելով փաստորեն ընտրված համայնքապետերի ինստիտուտը
Իշխանությունը առ այսօր քննարկում է եւ 2 օր առաջ էլ խորհրդանական հարցուպատասխանի ժամանակ բավական ցավալի շեշտադրումներով խոսեց Գորիսում ընդդիմության տեխնազույգի հաղթանակի մասին, առաջիկայում սպասվում է մարզկենտրոն Կապանում համայնքապետի եւ ավականու ընտրություն։ Փորձենք հասկանալ, թե այս ընտրության որքան էլ որ տարօրինակ կարող է հնչել, տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական նշանակությունը որն է։ Այսօր տպավորությունն այն է, որ Սյունիքը շատ ավելի կարեւոր է թուրք-ադրբեջանական տանդեմի համար, քան նույնիսկ Արցախը։ Եկեք հիշենք նաեւ 3 օր առաջ Էրդողանի զավթված Վարանդայի օդանավակայանի, նորակառույց օդանավակայանի բացման արարողության, ապա եւ Կովսականում նրա ասած խոսքը, որին բացարձակ որևէ մեկ ուշադրություն չդարձրեց, էլ չասած իշխանությունից որևէ հակադարձություն չեղավ։ Նա ուղղակիորեն ասաց հետեւյալը. այս ճանապարհը տանում է մինչև ուր հարցնում է շինարարության ղեկավարին, ասաց մինչև Հայաստանի սահման, ասաց այս ճանապարհը ավելի հեռուն էլ կտանի եւ մենք դուրս կգանք մինչև Ստամբուլ։ Այսինքն խնդիրը դրված է այսպես կոչված արևելյան Զանգեզուրից մինչև Ստամբուլ այդ ճանապարհը գցել։ Էրդողան այդ մասին բացեիված խոսեց։ Հիմա փորձենք հասկանալ սրա ներքաղաքական համատեքստը, որքանով է կարևոր, որ Սյունիքը այս հարցում մնա անարիք, որ Սյունիքում դրածո համայնքապետեր չնշանակվեն ընտրության տեսքով եւ մեծ հաշվով Սյունիքը եւս Արցախի պես ցավոք չկորցնի իր դիմադրողականությունը։ Շատ լավ, ես մի փոքր անդրադարձ կատարեմ նաեւ դուք ասացիք, որ Կովսականում են Էրդողանն ու Ալիևը հանդիպել եւ տարբեր հայտարարություններ են հնչեցրել։ Ես եւ իմ գործընկերները հաճախ ենք խոսում այո Սանասարի եւ Կովսականի ապօրինի առանց որևէ իրավական հիմքի հանձնման մասին, մինչդեռ Նիկոլ Փաշինյանն ամբիոնից շատ հաճախ, շատ խիստ ծաղրական ասում են Սանասար ու Բաղդասար ասելով ի նկատի ունի Կովսականը։ Հա, այդ Բաղդասար իր ասած հատվածում այո Էրդողանն ու Ալիևը հանդիպում են ու արդեն տարածաշրջանային լուրջ ճանապարհների մասին է խոսում, մինչդեռ մեր երկրի ղեկավարն ամբիոնից ուղղակի ծաղրանքով է խոսում տվյալ տարածքի մասին։ Երկրորդը, պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը գնում է Սյունիք, կանչում է բոլոր համայնքապետերին ու ասում է, որ պետք է իրականացվի Սյունիքի ինքնապաշտպանությունը։ Մեր գործընկերներից մեկը շատ լեգիտիմ հարց է բարձրացնում։ Երբ դուք հոկտեմբերի 18-ին, եթե չեմ սխալվում, եկել եք Սյունիք եւ ասում եք պետք է զբաղվել Սյունիքի ինքնապաշտպանությամբ, այդ ինչպես եք կարծել, այսինքն դուք արդեն գիտեիք, որ այն բոլոր տարածքները հանձնվելու են ու պետք է անցնենք Սյունիքի ինքնապաշտպանությանը։ Այս հարցին դեռևս պատասխան չկա, թե ինչու հոկտեմբերի 18-ին մենք պետք է մտածեինք Սյունիքի ինքնապաշտպանության մասին։ Բայց իհարկե Սյունիքի բոլոր համայնքապետերը մեկտեղելով իրենց բոլոր ուժերը, իրենց համակիրներին, ուղղակի քաղաքացիներին, կառուցել են շատ պինդ առաջնագիծ, ամրացել են մինչև դեկտեմբերի 17-ը, մինչև հրաման է եղել, ինչպես արդեն հասկացանք Նիկոլ Փաշինյանի կողմից հետ քաշվելու։ Մինչև այդ օրը բոլորը վստահեցրել են, որ մենք հետ քաշվելու, որովհետև դա լուրջ անվտանգային սպառնալիքներ է ստեղծելու։ Եվ մարդիկ իսկապես լուրջ բնագիծ էին կառուցել, համոզված լինելով, որ հետ քաշվել չի լինելու։ Մինչդեռ դեկտեմբերի 17-ին, արդեն 18-ին եղել է հրաման, հետ եկեք, եւ այդ օրը կհիշեք հավանաբար, որ Կապանում օդանավակայանի ճանապարհը փակվեց, պահանջում էին բացատրություն, թե այս ինչ է տեղի ունենում, երբ գլխավոր շտաբի պետ ընդամենը մի քանի օր առաջ ասում էր, որ հետ գալ ընդհանրապես բացառվում է, հակառակ դեպքում մենք չենք կարողանալու անվտանգությունն ապահովել Սյունիքի։ Բայց այդ հետ գալն էլ մի օրվա խնդիր չէ։ Այսինքն դա պետք է լուրջ բանակցությունների արդյունք լիներ, թեև միանձեղ հասկանալի կերպով այդ ամենը որոշել, բայց պետք է որոշվեր, թե օրինակ որ քարտեզների հիման վրա է դա տեղի ունենալու։ Օրինակ մենք հետագային բարձրացինք, որ ադրբեջանցիներն այս պահին Սյունիքում կանգնած են 75-76 թվականի Գենշտաբի քարտեզի հիման վրա։ Այսինքն նման նրբություններ կան, որ բնականաբար բանակցվել են, եւ այդ բանակցողը մի մարդ է եղել եւ ինքն է որոշել, որ օրինակ այսօր Կապանի օդանավակայանի հենց ընդամենը մի քանի մետր այն կողմ կանգնած են լինելու ադրբեջանցիները։ Բայց Սյունիքում իհարկե այս պահին քաղաքական գործընթացները շարունակվում են։ Դուք հավանաբար երեք նկատեցիք, որ ամբիոնը վերածվել էր քաղաքական քարոզչության կետի, մինչդեռ դա անթույլատրելի է։ Օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականին է դառնալ համայնքապետը Կապանի, ուղղակի ուղիղ քարոզչություն է իրականացնում, որի իրավունքը պարզապես չունի եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարծում եմ այս հարցով եւս պետք է զբաղվի։ Ես ձեզ ուզում եմ ասել ու տեղեկացնել, որ Գորիսի պարտությունից հետո բոլոր ուժերը հնարավոր եւ անհնարին կենտրոնացրել են, որպեսզի Կապանում ինչ որ այլ արդյունք գրանցեն։
Եվ սա հասկանալի է, որ ոչ միայն լոկալ խնդիր են փորձում լուծել, ոչ միայն քաղաքական, ներքաղաքական խնդիր են փորձում լուծել, այլ ակնհայտ էր, որ պատերազմից հետո նրանք ուզում են Սյունիքի բոլոր համայնքներում ունենան իրենց յուրայիններին, խամաճիկներին, ովքեր չեն ընդդիմանա, եթե նոր աշխարհաքաղաքական զարգացումներ լինեն։ Շատ լավ, մի վերջին հարց ձեզ, Տիկին Գրիգորյան, ես դարձյալ պիտի ցիտեմ ազգային ժողովի պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին, ով ժամեր առաջ խորհրդանական ճեպազրույցի ժամանակ ի պատասխան լրագրողի այն հարցի, թե ի վերջո երբ է Սև լճի տարածքից թշնամական զորախումբը դուրս գալու, ուղղակիորեն ասել է, որ մենք այն տարածքներում ենք, որոնք մերն են։ Այն տարածքներում ենք, որոնք մերն են, որտեղ այ զինվոր չկա, դրանք մեր տարածքները չեն։ Ուղղակիորեն հասկացնելով, որ մենք փաստորեն արդեն նույնիսկ նպատակ չենք դնում, եթե մայիսի 12-ից հետո խոսվում էր այդ տարածքից ամեն գնով թշնամուն դուրս գալ ստիպելու մասին, այսօր նույնիսկ այդ խնդիրը դրված չէ, երբ ասացիք 75-76 թվականների խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզներով են Սյունիքում ադրբեջանցիները եկել տեղակայվել, պիտի հիշենք, որ մի քանի օր առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահի, ապա եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի տված հարցազրույցից պարզեցինք, որ ըստ ամենայնի 20-ական թվականների, 26 թվականի խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզներով է արվելու այդ հնարավոր սահմանագծումն ու սահմանազատումը, մենք կարող ենք ենթադրել Տիկին Գրիգորյան, որ Ադրբեջանը մի քանի տարբեր քարտեզներ է օգտագործելու, տարբեր հատվածներում իր համար ամենաձեռնտու պայմաններ։ Տեսեք, օրինակ, Տավուշի այդ մի քանի անկլավները ձևավորվել են ուշ խորհրդային շրջանում 70-80-ականներին, 20-ականներին դրանք չկային։ Եվ հասկանալի է, չէ, որ Ադրբեջանը նաև ուզելու է այդ անկլավները ըստ 80-ականների քարտեզների։ 70-76 թվականների խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզը վկայակոչելով հետ չի քաշվելու Սև լճից, ինչ որ քարտեզ վկայակոչելով հետ չի քաշվելու նաև Կութից եւ Վերին Շորժայից եւ այլն։ Բայց ընդհանուր Հայաստանը համարում է, որ մենք 20-ականների քարտեզներով առաջնորդվեցինք։ Դե դա լուրջ բանակցային գործընթաց է իրենից ենթադրում, այսինքն իդեալական պայմաններում պետք է մտածել, որ հայկական կողմը պետք է իր համար լավագույն քարտեզների վրա պնդեր եւ այդ տրամաբանությամբ, եթե մի օր տեղի ունենա դելիմիտացիան իրականացներ, բայց քանի որ մեկ անց որոշել է, որ օրինակ Սյունիքում բանավոր կերպով, բայց հողի վրա դելիմիտացիան կարող է լինել 75-76 թվականների քարտեզով, որով Շորնուխի մի մասը օրինակ հանձնվել է թշնամուն, ապա այս դեպքում ես որևէ վստահություն չունեմ, որ հայկական շահերից ելնելով է, որ առաջ է տարվելու բանակցությունները, բայց Անդրանիկ Քոչարյանի հայտարարությանը գալով, ես կարծում եմ մենք այլևս զարմանալու որևէ բան չունենք։ Երբ նախորդ տարվա վերջին Շորնուխի մի մասը հանձնվում էր, այս մարդիկ ամենքը միտեղ պահկված էին, ընդհանրապես դուրս չէին գալիս, հետո տարբեր պատճառներ էին գտնում, թե ինչու է Շորնուխի այդ հատվածը արդեն ադրբեջանական։ Օրինակ վկայակոչելով այսպես բավականին հաջող խոսում են 2010 թվականի վարչատարածքային բաժանման մասին, որն ուղղակի աբսուրդ է, հաշվի առնելով, որ երկրի ներսի վարչատարածքային բաժանումը չի կարող հիմք հանդիսանալ պետական սահմանի համար։ Այսինքն, երբ Շորնուխում այդ ամեն ինչը տեղի էր ունենում, կարելի էր արդեն ենթադրել, որ հետագայի զիջումներն էլ կարող են լինել ուղղակի, այսպես տվել ենք ու վերջ, ոնց որ հաճախ են էլի ադրբեջանական տեղանուններ են հնչում Մենք ինձ համար, գոնե ինձ համար անծանոթ, այստեղ Սյունիքից էլի մարդիկ կան, իրանք էլ վստահաբար այդ ադրբեջանական տեղանունները մինչև վարչապետի բերանից հնչելը հավանաբար երբեք չէին էլ լսել։ Ինչ վերաբերում է Սև լճին էլ, Գեղարքունիքին էլ, ուզեն չուզեն, դրանք հայկական հողեր են, եւ իրենք չէ, որ այդ հարցում որոշելու են, չնայած օրինակ Սև լճի հատվածում ես չգիտեմ քարտեզ կա, որտեղ ցույց է տալիս, որ դա ադրբեջանական է։ Այլ բան, որ այս իշխանությունները